բողոքե հետևյալում է, նրանք ովքեր կազմակերպել են դատախազությունից այս ապօրինի գործողությունները, ինքը ոչ թե մեկ քաղաքական պահանջ է, սա իրավական պահանջ է, որովհետև դա ապօրինություններ են, հրաժարական եւ հրաժարական նաեւ եկեղեցու դեմ ենիջերների արշավի հրաման տվողի, ովքեր որ ով որ հրաման է տվել այդ բանը զորքին արշավել Վեհարան, պարտադիր պատասխանատվության ենթարկել, որովհետև նորից մեր խորին համոզմամբ մի քանի անգամ ասել եմ, ասեմ, խնդիրը սրբազանի ձերբակալության հարցը չէ։ Իրենք հստակ ցույց տվեցին, որ ուղերձ ունեն, ենիջերներով արշավում են Վեհարան, Սուրբ Էջմիածին, սրանից ավել էլ որևէ բան չկա։ Այդ ուղերձը ուղարկել են, մենք է հիմա մեր ուղերձն ենք ուղարկել։ Ու հիմա իջնում ենք եկեղեցի, նորից աղոթում ենք ու ինձ թվում է, որ պետք է տեղափոխվենք Էջմիածին։ Աստծո։ Կարող է Էջմիածին այս տարի 5-ին ժամերգությանը հավաքվենք։ Երթանք որոշենք, թե Այստեղ որոշենք, ժողովուրդ։